Երեխաների աջակցության հիմնադրամ այցելեցին ԱՄՆ-ի խաղաղության կորպուսի տնօրեններ Վաշինգտոնից, Մակեդոնիայից։ Նրանք ծանոթացան կազմակերպության իրականացրած աշխատանքներին, ծրագրերին, նաև երեխաների ցերեկային կենտրոնի աշխատանքներին։ Գտի ուրախ սմայլիկին ու գլխարկին։ Գտի ուրախ։ Գտի ուրախ գլխարկը։ Գտի ուրախ։ Ահա, տեսնեի։ Պասա ուրախ, հա։ Գտի ժպտացող կնման ժպտերես։ Տեսնեի։ Ճիշտ է, զավը գտա վրա գլխարկը։ Ահա։ Մենք հանում ենք ընթանի։ Իրանք առաջի տարով Յուրերը զրուցեցին ծնողների եւ երեխաների հետ։ Գործադիր տնօրենը հանգամանալից ներկայացրեց ընթացիկ եւ առաջիկա աշխատանքների պլանները։ Ես շատ ուրախ եմ ձեզ տեսնելով։ Շնորհակալ եմ մեր խնդիրները նաեւ ձեզ են հետաքրքրում։ It means that our problems you are interested in our problems։ Ես ցանկանայի պատմել նաեւ մեր առաջիկա աշխատանքների մասին։ And he would like to speak about future plans. Խնդիր նաև է, որ ինչպես տեսնում եք, մեր տարածքները այնքան էլ մեծ չեն։ The one great problem is that our land is not great. Յուրերի այցին ներկայեր կազմակերպության հոգաբարձուների խորհրդի նախագահ Մովսես Մանուկյանը, տնօրենի գլխավոր խորհրդական ռեյը, կամավորներ կենտրոնի աշխատակազմը։ Կազմակերպության տնօրինությունը կարևորեց այն փաստը, որ Վաշինգտոնից Մակեդոնիայից տեղեկացան իրենց կազմակերպության մասին եւ ձեռք բերվեց ավելի ջերմ եւ բարեկամական հարաբերություններ։ Բարգավաճ Հայաստանի անդամ ակտիվիստ Արտակ Խաչատրյանն այս տարի սկզբին իրեն առևանգելու եւ դաժան ծեծի ենթարկելու դեպքից մոտ 4 ամիս անց համոզված է, որ իրավապահ մարմինները գործը բացահայտելու նպատակ չունեն։ Ես կարծում եմ, որ մեր այսօրվա իրավապահ մարմինները կամ ուղղակիորեն կոչվում են հանցագործությունը կամ անճարակ են եւ անկարող։ Փետրվարի 7-ին օրը ցերեկով դիմակավորված անձին քաղաքի կենտրոնից Արտակ Խաչատրյանին առևանգել էին, դաժան ծեծի ենթարկել։ Խաչատրյանը դժվարությամբ հասել էր տուն եւ կապտուկներով ու քթի կոտրվածքով տեղափոխվել հիվանդանոց։ Քնչական կոմիտեն, ինչպես Արտակ Խաչատրյանի, այնպես էլ անցած տարեվերջին բռնության ենթարկված մյուս ակտիվիստների գործերով ամիսներ անց դեռ նորություններ չունի։ Շարունակվում են ակտիվ որոնողական աշխատանքները, ազատությանն ասած կոմիտեի նախագահի խորհրդական Սոնա Տրուզյանը։ Մինչդեռ անցած շաբաթ ոստիկանապետ Վլադիմիր Գասպարյանը կրկին պնդելով, որ չբացահայտվող գործեր չկան, ազատության հարցինի պատասխան ասել էր. ակտիվիստներն են խոչընդոտում գործի քննությանն ու բացահայտմանը։ Բոլոր այն ցեցի գործերը, որոնք անիմաստ աղմուկ չեն բարձրացել, բոլորը բռնվել ու բացահայտվել են։ Բոլոր այն դեպքերը, որը վերածվել են շոուի, դժվարացել են մեր աշխատանքը։ Բոլոր պարագաներում չբացվող հանցագործություն չկա։ Արտակ Խաչատրյանը հակադարձում է, ինքն ու իր կողմնակիցները միայն նպաստել են գործի բացահայտմանը։ Եթե այդքան հսկայական գումարներ են ծախսվում, եթե մենք հարկեր ենք վճարում, այդ մարդիկ աշխատավարձ են ստանում եւ այդ մարդիկ չեն կարողանում սպասարկել մեր շահերը, որ կարելի է օրը ցերեկով զինված անձինք տեսախցիկների տակ, հա, մարդ առևանգեն ու մնան անպատիժ, ուրեմն այդ մարդիկ ուղակի պետք չեն։ Եկեք վերացնենք այդ ինստիտուտները։ Այս գործի վերաբերյալ անցած շաբաթ էլ խորհրդարանում խոսեց գլխավոր դատախազը։ Բարգավաճ Հայաստան խմբակցության պատգամավորի հարցինի պատասխան Գևորգ Կոստանյանը օպերատիվ ու հետևողական համարեց իրավապահ մարմինների աշխատանքը, որոնք սակայն դեռևս արդյունք չեն տվել։ Ես կարծում եմ, բոլորս տեսանք, թե ինչ հետևողականությամբ օպերատիվ հետախուզական մարմինը, քնչական մարմինը իրականացրեցին իրենց աշխատանքը։ Ցավոք սրտի ամեն դեպքում չի, որ արդյունավետ միջոցառումները, որոնք իրականացվում են թե օպերատիվ հետախուզականի, թե նախաքննության կողմից, հանգեցնում են գործի բացահայտվածությանը։ Ցավոք սրտի այդպես չի։ Գլխավոր դատախազը համոզմունք հայտնեց, թե գործը բացահայտվելու է եւ հանցագործություն կատարած անձինք ենթարկվելու են պատասխանատվության։ Եվ ես ձեզ վստահեցնում եմ, որ նախաքննության մարմնի կողմից եւ օպերատիվ հետախուզական մարմնի կողմից իրոք իրականացվում է անհրաժեշտ միջոցառումներ առնվազն ճշտելու դեպքի վայրը, որտեղ է դա տեղի ունեցել, եւ հետեւաբար նաեւ թե ովքեր են կատարողները եւ դրանց պատասխանության ենթարկելու
հարցը բարձրացնենք։ Հիմնադիր խորհրդարանի անդամ Գևորգ Սաֆարյանն էլ անցած տարեվերջին Խանջյան Թումանյան խաչմերուկում ծեծի ենթարկվեց։ Գործն այսօր կասեցված է։ Գևորգ Սաֆարյանը ցույց է տալիս տեղանքը, որտեղ տեղի է ունեցել հանցագործությունը։ Մատնանշում է տարածքում տեղադրված 4 տեսախցիկներն ու համոզմունք հայտնում, թե իրավապահ մարմիններն ի սկզբանե հանցագործներին գտնելու միտում չեն ունեցել։ Իմ վրա հարձակման տարածքը նկարահանվում է 4 տեսախցիկներով, որոնցից 3-ի տեսագրությունը ոչ ոստիկանությունը, ոչ քննչական կոմիտեն չի արգրավել։ Այնինչ դա պետք է աներ հենց հարձակումից հետո եւ ժամեր ընթացքում կարող էր հայտնաբերել ու ձերբակալել հանցագործներին։ Ինչ վերաբերում է ոստիկանապետի մեղադրանքներին, թե շոու դարձնելու փորձերն են իրենց խանգարել, ակտիվիստը հիշեցնում է, ինքն ու իր կողմնակիցները միայն հրապարակել ու հասարակական հնչեղություն են տվել դեպքին։ Չէ, ուղղակի ինքը ուզում է, որպեսզի այդ երևույթները չհրապարակվեն, որ հետագայում իրեն այսպես լրագրողները փաստի առաջ չկանգնեցնեն, ասելով, որ տեսեք, դեպքը եղել է եւ դուք չեք բացահայտել։ Սա է խնդիրը։ Անցած տարեվերջին տուժած ակտիվիստ Վիլեն Գաբրիելյանը նույնպես իրավապահներից որևէ նորություն չի լսել քնվող գործի վերաբերյալ, ոստիկանապետի հայտարարությունն էլ հեգնանքով է ընդունել։ Ես իմ ճանաչած քաղաքացիական ակտիվիստներից որևէ մեկը դերասանական կրթություն չունի տարբերություն ոստիկանապետի ու դժվար թե ոստիկանապետից լավ որևէ մեկը կարողանա շոու կազմակերպի, թող գոնե մեկ դեպք ասեմ, որը որ բացահայտվել է, կատարողները ու պատվիրատուները պատժվել։ Մինչ օրս մարդու իրավունքների եվրոպական դատարանում Հայաստանի պարտություններից եւ որևէ մեկը չի եղել հայաստանյան դատավորների սխալի պատճառով, այսօր հայտարարեց արդարադատության նախարար Հովանես Մանուկյանը։ Վերջին 5 տարիներին այս պարտությունների հետևանքով Հայաստանի պետական բյուջեն ավելի քան 5 միլիոն եվրո է կորցրել։ Որևէ դատավոր, սակայն ըստ նախարարի, մեղավոր չի ճանաչվել եւ պատասխանատվության չի ենթարկվել, թե որենքը նման հնարավորություն ընձեռում է։ Հարցին արդյոք ճիշտ չի լինի, որ գումարը փոխատուցեն խախտում ներ թույլ տված դատավորները, Մանուկյանը պատասխանեց։ Ֆինանսական պատասխանատվության վերաբերյալ խոսակցություն չի կարող լինել, այսինքն խոսակցություն կարող է լինել, բայց նման ինստիտուտը անընդունելի է, եւ եթե մենք նման բան մտցնենք, ապա ես կարծում եմ, որ համենայն դեպս մեր եվրոպացի գործընկերները մեզ չեն հասկանա։ Ես ինքս կտրականապես դեմ եմ դրան։ Եվ վերջապես ուզում եմ հիշեք, որ եվրոպական դատարանում մեր պարտությունների միակ պատասխանատուն դատավորները չեն։ Եվրոպական դատարանում մի քանի գործերով հաղթած փաստաբան Արտակ Զեյնալյանը մինչդեռ պնդում է. Հայաստանը եվրոպական դատարանում մեծամասամբ պարտվում է հենց դատավորների թույլ տված խախտումների պատճառով։ Ըստ նրա, եթե հայաստանյան դատավորները պատժից չվախենան, կշարունակեն անկաշկանդ ձևով ապօրինի վճիռ ներկայացնել։ Եթե դատավորը իմացա, որ ինչ էլ անի, ինչպես դատական ակտ էլ կայացնի, նրանը դրա համար ինքը պատասխանատվության չի ենթարկվելու եվրոպական դատանում Հայաստանի Հանրապետության պարտությունից հետո։ Դատավորը որևէ բանով կաշկանդված չի լինելու կատարելու հրահանգը, հանձնարարությունը, հեռախոսային արդարադատության պատվերը։ Եվրադատարանում շուրջ 1 տասնյակ գործերով հաղթած փաստաբան Արթուր Գրիգորյանը եւս դատավորների թույլ տված խախտումների բազմաթիվ օրինակներ է հիշում։ Հայաստանյան պրակտիկան երբեմն անգամ եվրոպական դատարանի դատավորների ապշանքն է առաջացնում, ասում է փաստաբանը։ Նա հիշում է, թե ինչպես էր օրինակ Սյունիքի մի դատավոր խոստովանել, որ ցուցմունքները կորզվել են խոշտանգումների միջոցով։ Խաղական դատարանը կատարել եվրոպական դատարանը նաեւ մեր Հայաստանի մի դատավորի արտահայտության վրա, որեն դատավճում էր թույլ տվել դատավորը, նշելով, որ այո, դատարանը հաստատված է համարում, որ խոշտանգումներ են եղել ռազմական ոստիկանության աշխատակիցների կողմից, սակայն այդ խոշտանգումները կիրառվել են ճշմարտությունը բացահայտելու նպատակով։ Եվրոպական դատարանը հատուկ անդրադարձեր կատարել է տողերին, ապշակ լինելով, որ ինչպես կարող են դատավորը նման բան ասի։ Արդարադատության նախարար Հովանես Մանուկյանի կարծիքով եվրոպական դատարանում կրած պարտությունների թվով Հայաստանը այնքան էլ վատ հորիզոնականում չէ եւ վիճակը կարելի է բարվոք համարել։ Ցեցին ասել, այդ դեպքում ինչ է Ադրբեջանի օրինակը բերում, կամ ինչ վատին պիտի հավասարենք, ոչ, վատին չենք հավասարում։ Պարզապես, երբ որ դու փորձում ես իրավիճակ գնահատել, դու պիտի լավ երկիր էլ նշես, վատ երկիր էլ նշես, ընդհանուր պատկերը հասկանաս։ Ասենք եկեք Հունգարիային համեմատվենք, կամ չգիտեմ, Ռումինիային համեմատվենք, չէ՞, Ադրբեջանի հետ չհամեմատվենք։ Պարզապես պարզ վիճակագրություն էր, որը ցույց էր տալիս, որ այս առումով Հայաստանի վիճակը բարվոք է։
Ճիշտ է, մինչ 2014 թվականը Հունգարիան Եվրոպական դատարանում ընդհանուր առմամբ պարտություն է կրել շուրջ 350 անգամ, իսկ Ռումինիան 1000-ից ավելի գործերում, սակայն առաջինի բնակչությունը հասնում է 10, իսկ երկրորդինը 20 միլիոնի։ Ճազդաշնակահար Տիգրան Համասյանը Պրահայի Սուրբ Սիմոն եկեղեցում 3 հանդես եկավ համերգով լույսի լուսող խորագրով։ Տիգրան Համասյանը Երևանի պետական երգչախմբի հետ ներկայացրեց Գրիգոր Նարեկացու Կոմիտասի Մեսրոպ Մաշտոցի Գրիգոր Պահլավունու ներսես շնորհալու ստեղծագործությունները իր կատարմամբ։ Հայկական հոգևոր երաժշտությամբ շատ վաղուցվանից եմ հետաքրքրվում և լսում ամբողջ օրը, շատ տարիներ շարունակ, բայց 2 տարի առաջը, որ հանդգնեցի կպճել այդ նյութին, որովհետև ինքը շատ բարդ և երկար ուսումնասիրելու կարիք ունի, տեղ ունի։ Եվ 2 տարի առաջ որոշեցի, որ լուրջ զբաղվեմ սրանով, այսինքն այդ մեղեդիները շատ եմ լսել, ամբողջ զգում եմ, բայց պետք էր դա հասկանալ և մինչև հիմա առաջի քայլերն են էլի սրանք և ռեպերտուարը այնպես ստացվեց, որ խառը եղավ, այսինքն Մաշտոցից մինչև Կոմիտաս տարբեր չեմ ուզում ասել կոմպոզիտորներ, որովհետև իրանք ավելի հզոր մարդիկ էին և այդպես։ Եվ ձեր տպավորությամբ ձեր ստեղծագործությունները հետաքրքրում են հայ համայնքներին, թե ընդհանրապես, ասենք դուք հիմա եվրոպական երկրներում շրջագայություններ եք, չէ՞ կազմակերպել, նաև այլ երկրներ եք գնալու առաջիկա օրերին, Իտալիա, եթե չեմ։ Ճիշտ ասած, այս համերգը երկրորդ համերգն է այս ամբողջ տուրների, մի ամսյա, որ հայկական համայնքի հետ կապ ունի, այսինքն մնացած համերգները բոլորը Եվրոպայի, այսինքն այլ ազգի կազմակերպիչներ են հրավիրել, ես չեմ կազմակերպել։ Իմ մտածությունը զուտ երաժշտական է, ես բառերով երաժշտությունը բացատրելու ինչ-որ բաներ կպցնելը իմ գործը չի։ Ինչ-որ լսեցիք, դա է իմ համար Հայաստանը։ Հրազդան և Նարեկ հեռուստաընկերությունների համագործակցության շնորհիվ մեր հաղորդումները դիտում են Կոտայքի մարզի Հրազդան, Ծաղկաձոր, Չարենցավան, Աբովյան, Եղվարդ, Բյուրեղավան քաղաքներում, շրջակա բնակավայրերում, ինչպես նաև այն հասանելի Աշտարակ, Արմավիր, Էջմիածին քաղաքներում, Երևանի Քանաքեռ Զեյթուն համայնքի բնակչությանը։ Նաև սկսել է գործել Հրազդան հեռուստատեսության թեժգիծը 2092 094 98 88 14 հեռախոսահամարներով։